առաջարկող նախագծով բժշկական հաստատություններում աշխատող բուժանձնակազմի համար կամավոր վերապատրաստումը ըստ էության առաջարկումը որոշակի առանձնահատկություններով դարձնել պարտադիր։ Տեսեք, այս քննարկումները բավականին երկար տևեց, բայց առնվազն մի քանի հարց այդպես էլ մնաց չպարզաբանված։ Առաջինը, բուժաշխատողը աշխատողը նախ եւ առաջ, եւ եթե մենք խոսում ենք իր ծառայության որակի մասին, մենք պիտի դիտարկենք աշխատող գործատու պետություն հարաբերակցության մեջ։ Այդպես էլ չպարզաբանվեց, եթե մենք համավոր ատեստավորումը եւ գիտելիքի այսպես ձեռբերման համար այդ պահանջը դարձնում ենք պարտադիր, ապա վճարը ով պետք է կատարի, սա մեկ, երկրորդը այդ վճարը այսօր եւ բուժաշխատողների այդ միջին աշխատավարձը ինչպիսի հարաբերակցության մեջ է, որպեսզի հասկանանք ինչ բեր են գնում, երրորդ կարևոր խնդիրը հետեւյալն է, տեսեք ինչքան էլ պարտադրենք, դա լավագույն ձևը չի որակի բարձրացման, գիտելիքի ավելացման։ Ես չտեսա ձեր առաջարկի մեջ խթանիչ բաղադրիչը։ Այսինքն պարտադրելը գուցե եւ հասկանալի է, ինչ որ խնդիր կարող է լուծել, բայց դա լավագույն ձևը չի, նորից եմ ասում, միջազգային պրակտիկայում արտադրողականություն աշխատողի բարձրացնելու եւ ավելի շատ գիտելիքային ծառայություններ մատուցելու շարունակականության համար պետք է լինի խթանիչ բաղադրիչը։ Այսինքն կրեդիտից կախված օրինակ ինչպես է փոխվում աշխատողի կամ բուժաշխատողի աշխատավարձի չափը, եւ դա շատ ավելի մեծ էֆեկտ կարար ունենար, ձգտում լիներ դեպի վերապատրաստում եւ դրանով նաեւ իր աշխատավարձի ավելացում։ Եվ վերջապես կարևոր մի հարց կա, այդպես էլ դուք չպարզաբանեցիք։ Բուժաշխատողը ընդունում է աշխատանքի բավարարելով համապատասխան չափանիշները, համապատասխան կրեդիտներ ունենալով, դուք հետո ասում եք պարտադիր վերապատրաստում եւ որոշակի նորից կրեդիտներ։ Այստեղ փոխառնչություն, իրավունքի խնդիր կա։ Եթե ընդունվել է 5 տարով արդեն կնքել է պայմանագիր, այդ վերապատրաստման ընթացքում, եթե չի հավաքում, այսինքն ազատում են աշխատանքից, դուք նաեւ պետք է անդրադառնաք այդ հարցը լուծեք։ Այսինքն նախապես աշխատանքային հարաբերությունների ծագման, հետո դրա փոփոխման եւ աշխատանքային հարաբերությունների դադարման այս փոխառնչությունը պետք է լուծեք, հակառակ դեպքում կունենանք հակասություն։